Բլուր տղամարդկանց կյանքում տրվում է մի կին, որ ամեն ինչ ներում է, հաշվի չի առնում ոչինչ, կուրորեն վստահում է, պանջներ չի ներկայացնում և ավատարիմ է, որովհետև սիրում է, բայց ցավոք սրտի այդպիսիները հաճախ չեն գնահատվում. Կորցնելուց հետո նոր իրական գինը գնահատում են, օրհան գինը, բայց արդեն ուշ է լինում, ոչ ոք առաջվանը չի մնում, ոչինչ առաջվանը չի լինում, գնահատիր այն, ինչ ունես, արժևորիր, կորցրեցիր, կկորցնես անդարձ։